Հրապարակ թերթը գրում է Հայաստանի եւ Արցախի արտաքին գործերի նախարարներ Արարատ Միրզոյանի ու Դավիթ Բաբայանի միջև տևական ժամանակի շփում չկա։ Նրանք անցած տարվա սեպտեմբերից չեն հանդիպել։ Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարության կայքում անգամ նրանց հեռախոսազրույցի մասին լուրջ չկա։ Վերջին հանդիպումը ըստ կայքի 2021 թվականի սեպտեմբերի 7-ին է եղել։ Կան տեղեկություններ, որ միջգերատեսչական կապի խզման պատճառը միջանձնային հարաբերություններն են։ Դավիթ Բաբայանը իր ընդգծված ռուսամետ հայացքների պատճառով Միրզոյանի համար պերսոնա նոն գրատա է։ Հրապարակ թերթը գրում է. Ահազանգ ստացանք Լոռու մարզի Ջիլիզա գյուղից, մեզ հետ կապ հաստատած բնակիչները հայտնեցին, որ երեք Ջիլիզայում սահմանազատման աշխատանքներ են կատարվել։ Նրանք նկատել են զինվորական համազգեստով անձանց, որոնց ուղեկցել են Ալավերդու քաղաքապետարանի աշխատակիցները, թե ովքեր են ինչ աշխատանքներ են իրականացրել, ահազանգողները տեղյակ չէին։ Հրապարակ օրաթերթը գրում է Օկտեմբերի 6-ին Պրահայում Փաշինյան-Ալիև հանդիպման ժամանակ Հայաստանի ու Ադրբեջանը հաստատեցին իրենց համաձայնությունը ՄԱԿ-ի կանոնադրությանը եւ 1991 թվականին Ալմաթայի հռչակագրին, որոնցով կողմերը ժամանակին ճանաչել են միմյանց տարածքային ամբողջականությունը, սակայն 1991-95 թվականների Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդի անդամները հայտարարեցին, որ այդ հռչակագիրը Հայաստանը վավերացրել է վերապահումներով, նշելով, որ այն չի վերաբերվում Արցախին, այն քննարկվել է Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդի և վերապահումը տեղ է գտել արձանագրության մեջ։ Այս մասին մեզ ասել են Գերագույն խորհրդի փոխնախագահ Արա Սահակյանը, պատգամավորներ Սուրեն Զոլյանն ու Կիմ Բալայանը։ Սակայն այդ հայտարարություններից հետո իշխանությունը փորձել է ազգային ժողովի կամ ԱԳՆ-ի արխիվներում գտնել հրճակագիրն ու դրա քվեարկության արձանագրությունը, բայց չի գտել։ Հրապարակ թերթը գրում է Սիսիանում քաղաքացական պայմանագրի թեկնածուին իր ձայնով համայնքապետ դարձրած պատմության ուսուցչուհի Նախշուն Յազուլյանը Արման Բաբաջանյանի հանուն հանրապետության կուսակցության ցուցակով առաջադրված ավականներից է։ Նա հոկտեմբերի 12-ին դավաճանեց կուսակցությանն ու ընտրեց քաղաքացական պայմանագրի թեկնածու Արմեն Հակոբջանյանին։ Այդ նիստից անմիջապես հետո կինը նոր հեռախոս է գնել իր համար։ Հետո դպրոցում ըմբոստ աշակերտներն ուսուցչուհուց հետաքրքրվել են. «ԿՊ-ին աջակցելու դիմաց եք հեռախոսը նվեր ստացել»։ Յազուլյանը մեզ հետ ծույցում չերկեց, որ նիստի օրն է հեռախոս գնել, սակայն ասաց, թե հեռախոսն ապարիկով է վերցել, բանկերից մեկով։ Ժողովուրդ օրաթերթը գրում է Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք դատարաններում բազմապիսի վերաձևումներ եղան։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնակատար Գագիկ Ջանգիրյանի ջանքերով առանձնացան դատավորներ, որոնք քննում են բացառապես միջդատական վարույթների գործերը։ Մասնագիտական հանրությունը այդ դատավորներին որակել է իբրև իշխանության համար կալանք տվող դատավորներ։ Եվ ահա այդպիսի դատավորներից մեկը Արուսակ Ալեքսանյանը, որ հոկտեմբերի 18-ին ձերբակալվեց թեև իշխանությունների հրանգները անվրեպ կատարել է, բայց դարձավ նույն իշխանության համար կոռուպցիայի դեմ պայքար վիճակագրություն։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. «Մենք խնդիր ենք մեր առաջ դրել, որ Հայաստանը պետք է լինի բռնությունից զերծանություն»։ Սա Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոսքերն են, ասված 2019 թվականի դեկտեմբերի 12-ին։ Գրեթե 2 տարի անց 2022 թվականի հոկտեմբերի 17-ին Իրտան Բաքուն ծեծի է ենթարկվել հասարակական քաղաքական գործիչ Էդգար Ղազարյանը։ Ունենք մի իրավիճակ, երբ իշխանություններն հակադիր կարծիք արտահայտող գործիչը ծեծի է ենթարկվել Իրտան Բաքուն, իսկ իշխանությունները այդ թվում Փաշինյանը լռում են։ Դատապարտող որևէ հայտարարություն իշխանությունը չի հնչեցրել, մինչև օրվա ավարտը դեռ իրավապահներն էլ չէին պարզել, ովքեր են ծեծողները։